Numărul pulen model, polul se șumen, mardi, dasneveci, merhaitni, anarava, pierta, iertra, acerto, orelin, amiciabes, micani, oredo, polul se regațan, cu polul șum, într-un veț, avea de înduciuner, anscasnelu. Ai geama la gel, meng parsa sa neleng, aselovor, ai dvoul șum, uagi gabumi, meresc sa zbai carihet, vor avea de Agar agot negadel er te mer întațk te biurgare pe panel, e drăț haciunveț, ardea în druciunul gazma gerbelov, hapanel, jamana gavera de hapanel, mer întațk. Sagan orimeng, voroșeleng, voroșețim, am banat masacțel în druciunul rin, nu au niciun valor mejul timp, heștastelul, mer a zădat radam baicari întațk, asincan, Polaria ma bază, vor iet meng metneing azgain johov, ambiona, liarje bokta porzelo, bidi porseng, hatanel, johovti, hamahampuma, mobilizația. E lăsnel la barak, mer, hasnelu mer ne badagi. Tșpahta par, mer, johovti, kidagit, șerdi, mez mase, gardes, herumanac, esendruciunei masnac celuț, e Până când apar, ai întrebări de la sora de aur, mercadan, uji, avocat, tevări, prete, od Xan Azaren, vă stai apar, daci, îți vă stai în mecanica cam avele, iraganiciune, să avem, mergem în galic, da, da, cer, vedem masim, merg parsa sa neleng, aselor vor chideng, nici pe si, în dragan, corzo, amagarchet, corzuneng, nici pe si, ghezara, amagarchet, corzuneng, apa arnevazen, betke, merțaineră, Dastogosul este avelin, pentru că nu am ce caroga mea, mi-a luat că Tuildal a zgâniat jocul. Deci, pahta parin pe sasecit, kidagit șerde, ce se verveț pe veri șurci, e vasor uneng, a nici uneng. Sagan, ca ni vor asor, am popici a subisoven ca antescalis, nici pe smerai, dar oci nu a sveț, mi-a baicară șarna gumeng, մեր ժողովրդին հորդորում ենք պատրաստվել քաղաքական Սարդարաբադի, որի միջոցով վերջապես պիտի հաջողենք մեր ծրագիրը կյանքի կոչելու, գարդաժամկետ մասնավորված նկատի ունենք ժամանակավոր կառավարության ձևավորում, անցումային դրամապահությամբ ծրագիր հստակ երկիր աշխիկնաժամից դուրս բերելու և նոր դրանից հետո կարելի է խոսել ընդրությունների, արդայդ ընդրությունների մասին. Եվ արդից օգտվելով ուզում եմ դերակացնել մեր ժողովրդին, որ 5 տասնյակից ավելի գործող գրասենյակներ ունենք այսօր Հայաստանի բոլոր շրջաններում, դա ունենք շնորհիվ մեր ժողովրդի աջակցության, արդից օգտվելով նաև շնորհակալություն ենք հայտնում մեր ժողովրդին, որ այս ամիսների ընթացքում աջակցել են մեզ, որ մենք կարողանանք որոշ չափով երևալ մեր ժողովրդի աչքին, այդ աջակցությունը հիմնականում սպիրքից ենք մենք ստացել, ոչ բացարձակապես, բայց հիմնականում ես նաև գարանցնացնեի Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրությանը, որը բավականին ակտիվ էր մեզ օժանդակելու հարցում, մեր հորդորն է, որ շարնագե մեզ օժանդակել և ոչ միայն եղած մեր հնարավորությունները պետք է պահպանենք, մենք պետք է բազմապատկենք մեր ակտիվությունը, Եվ մեր բայկարին պետք է փորձենք շաղախել հնարավորինս մասնակիտացած մոտեցումով շարնակել ազատագրական բայկարը, ուստի խնդրեմ սիրելի ժողովուրդ, խնդրում ենք շարնակել մեզ աջակցել, որ մենք ավելի մեծ թափով, նոր ոգով, նոր շունչով մեր բայկարը շարնակենք, ինչպես բազմաթիվ անգամ Հայտարարել ենք, մեր բայկարը անգասելի է, բևերը քաղապար է, այդ քաղապարը գասեցնել հնարավոր չի, և առաջիկա մեր անելիքներին, թե երբ ենք սկսում, երբ է լինելու հանրահավաք, երբ է լինելու շրջանային հավաքներ, կամ այլ միջոցառումներ, մենք այժմ պլանավորման փուլում ենք գտնվում, մենք կդերակացնենք մեր ժողովրդին, հորդորում ենք Սփյուռքում ապրող, թե հայրենապնակ մեր հայրենիքը, դոխորվեն լավադեսությամբ,
Եվ ինչքան էլ որ իրավիճակը փորձի ուսադրել շատերին, մենք այս վիճակից մեր ժողովրդին դուրս ենք բերել։ Շնորհակալություն։